Cacik Paunapovian, չգիտեմ էլ սուրից ուրբ կնամ, թե նուրբից սուր, ամեն դեպքում փորձեմ կարծես ժամանակում անադառնա։ Երբ որ ասում եք, ճանապարհները կահավորված չեն, պարբերաբար սա ասում եք, հարգելիս, եթե միտեղ լուսացույցը չի աշխատում, չես կարող վարորդին կարմիր լույսի տակ անցնելու համար, կուգանես, որտեղ չի աշխատում դա։ Եթե միտեղ կահավորված չի, որ աջ շրջադարձը արգելված է, դու այդ վարորդին չես կարող կուգանես, որ դու աջ շրջադարձ ես կատարել, որտեղ չկա ազդակ։ Հիմա դուք ասում եք կահավորված չեն, ասում եք, որտեղ կահավորված չեն, սենսենս չի լինելու այդ խախտումը։ Շատ պարզ պատճառով, կայանա տեղ, Պարոն Բագրատյան, այսօր ես 4 քվեարկության բացակայել եմ նրա համար, այո, որ տեղ չկար, գնացել եմ հերո եմ կանգնել, ոտով եմ եկել։ Ես չեմ կանգնել երկրորդ գիծ, որ գուցե քվեարկությունից էլ շատ բացակայեմ, մանդատի ձեռքում չեմ մտածել, գնացել եմ հերո տեղ եմ ճարել, եկել եմ, որ նորմալ կանգնեմ, տեղ կա կանգնելու։ Ես եւ օրենքի նախագծի հեղինակ Արմեն Փամբուկյանը երբեմն գնում Սասունցի Դավթի կայարանի մոտ կանգնում ենք, մետրով գալիս այստեղ իջնում ենք, կա, համաձայն եմ, պարտադիր չի, որ անմիջապես զրխմբակության դեմը բերեք մեքենա կանգնեցնենք, միգուցե չկա տեղ, բայց որ ուզենանք տեղը գտնենք, մի 100 մետր է քայլնել։ Երկրորդ, դուք ասացիք 80%, ես լիահույս եմ, որ այդ հարցը շտոք ձեզ ակդեմ երբեք չեն հնչեցնի, որովհետև դուք կրկին սխալ պատասխան կտա, կպարտվեք, որովհետև 80% չկա միջպետական ճանապարհներին, ես ասում, եթե լինի այն հաջորդ տարվա բյուջեով կլինի։ Ինչ վերաբերում է Աբովյան քաղաքում, գիտեք ինչքան է վատ ճանապարհները, կոնդե գիտեք այդ մեր նախագծի քննարկման ժամանակ ձեր աջակցությունը վայելող քաղաքապետը ինչ գրություն ա ուղարկել ոստիկանություն, գիտեք, ասեմ իմանաք, ոստիկանապետին խնդրել ա, որ Աբովյան քաղաքում տեսախցիկներ տեղադրեն, որ իր քաղաքի կարկազանց վարորդները տուգանվեն, ու պայիտակ, որ կարծացի հիշեցի Էդուարդ Բաբանի խոսքը, որ Աբովյանը գործտվողների քաղաք չի դառնալու, ես հարգում եմ Աբովյանի քաղաքապետի այդ որոշումը, որովհետև այո, այնտեղը պետք է տեղադրվեն տեսախցիկներ, այն կապունի, որ այնտեղ վատ ճանապարհներ են, այդ քաղաքապետը խնդրել ա ոստիկանապետին առաջացավ եւ տեսախցիկ տեղադրել։ Պարոն Բաբանի հայտի խոսքը հիշեցի, եթե տուգանելը նայեն է, երկրորդ, Պարոն Գրիգորյանը գրել էի, բայց ասեց, բերեք թեթև գողությունների համար հանենք սոցիալապես անապահով այդ սոցիալապես նպաստացող անձին, կարող են գնալ խանութից թեթև գողություն անեն։ Դուք միգուցե պահպանողական եք, այդպես եք մտածում, ոչինչ, մենք ձգտող ենք, երազող ենք, մենք ուզում ենք, որ այս երկրում սոցիալապես անապահովներ չլինեն։ Հիմա դուք դե ապահովում ենք հաջորդ տարվա բյուջեն տեսել եք ճանապարհաշինության։ Ես էլ եմ համաձայն, պարոն Գորգիսյան, սա նոր մոդել է, և նորից եմ ասում, սա իմպերատիվ պահանջ չի, գրած է կարող է սահմանել, թողել են կառավարության ճկունությանը, վաղը կորոշի, որ ամսական մեկ հատը քիչ է, կսահմանի ամսական 5 հատ։